մեր մասին մտածում ենք ոչ այն, ինչ կանք իրականում։ Բևեռներից մեկը խիստ պահպանողական է կամ պահպանողական է, էմոցիոնալության հետ կարող են նրա խաղալ, վերևից իրեն որպես հերոս հրճակել, իրեն որպես ազգասեր հրճակել, իրենք իրենց ազգասեր հրճակեն, հայրենասեր հրճակեն, իսկ ասենք բոլոր նրանց, ովքեր որ իրենց կլանային համակարգի դեմ են, ասենք փորձում խոսել, իրենց արդեն կարող են պիտակավորել տարբեր պիտակներով, մյուս բևեռում ովքեր են, մյուս բևեռում ավելի անհատակենտրոն արժե համակարգ կրող հատվածն է հասարակության, որի համար գերագույն արժեքը արդեն դառնում է մարդը։ Պետության գլխավոր նպատակը մարդու բարեկեցությունն է, քաղաքացու բարեկեցությունը։ Եթե հակառակը, ապա մարդը դառնում է անարժեք մի բան, եւ բոլոր մարդիկ ծառայում են տվյալ խմբի բարեկեցության, ովը գտնվում է իշխանության վերին օղակում։ Իմ համար շատ զարմանալի է, թե ինչպես են համատեղվում ես երկու շատ տարբեր հատվածները մեր հասարակության։ Նրանք նրան են ասում, դու հայրենասեր չես ու դու ազգային չես, ապազգային ես, նրանք էլ նրան են ասում, թե դու կեղծ հայրենասեր ես, քո հայրենասիրությունը սխալ է։ Տարածված կարծիք կա, որ պատերազմը քանդեց միֆերը։ Ես չէի ուզի, որ մենք մեր մասին ունեցած արժանապատիվ կարծիքը համարենք միֆ։ Կա ձևակերպված, թե մենք ինչ ենք ուզում։ Խմբակենտրոն արժեհամակարգ կրող հատվածը ավելի շատ ազգայինի պահպանումը տեսնում է գոյատևման մեջ, նույնիսկ համարձակ ազգերը համարձակորեն փոխում են իրենց մշակույթը առաջ գնալու համար, բայց քանի որ իրենք են իրենց մշակույթը փոխում, իրենք նաև ստեղծում են իրենց մշակույթը, եւ ամեն մերժված հինը ու ամեն ստեղծված նորը ազգայինի կերտման այդ պրոցեսն է։ Կարող ենք ասել, որ ճշմարտությունը հրճակելու այդ փորձերը, այդ մեթոդները ստեղության ձախողվել են, քանի որ անընդհատ մենք այդ նույն ինքնապահպանման փուլում ենք։ Եվ այսօր էլ 21-րդ դարում, 2021 թվականը, այսօր դարձյալ լինել չլինելու դիլեմայի առաջ ենք։ Էդ է հենց այդ օլիգարխիկ համակարգի ստեղծած բանակը ջախջախվեց։ Այդ խափելությունը ջախջախվեց, այսինքն այդ կերծ իրականություն, որ իբր թե իրենք այդ փողեր են դնում բանակի մեջ եւ այնպես են անում, որ բյուջեն չերևա, որ միջազգային, այսպես ասած, կառույցների աշկից հեռումնա, բայց ինչպես է Ադրբեջանը միջազգային կառույցների աշկի առաջ միլիարդավոր դոլարների զենք գնում Իսրայելից, Ռուսաստանից եւ մյուսներից, եւ որևէ մեկը իրեն բան չեր ասում։ Միֆ են տարածում հիմա, որ այդ ժողովրդավարությունն է, որ մեզ պարտության բերեց, որ եթե 18 թվի հեղափոխությունը չլիներ, մենք պարտություն չէինք ունենալու, հա։ Իհարկե դա կեղծիք է, էլի հերթական կեղծիքն է։ Ժողովրդական լեզվով ասած, այդ քյարթու երիտասարդները սկսում են սովորել ծրագրավորման ինչ-որ մի լեզու, մարդիկ արդեն էլ փոխում են իրենց հայացքը կյանքին։ Արժեքը դա են բոլոր երևույթներն են մարդկանց մշակույթում ստեղծված, որոնք որ օգնում են տվյալ անձին, առանձին որպես անձ վստած, եւ տվյալ հասարակությանը նախ պահպանվելու եւ հետո զարգանալու։ Երբ է դառնում ավելի իրական արժեք բոլորի համար, երբ որ մարդիկ չեն գնում այդ հայրենիքից, պետք է տեր կանգնել պետությանը, տեր լինելու մենաշնորը վերցնել են նրանցից, ովքեր որ մինչև հիմա իրենք էին տեր հրճակել իրենց պետության, եւ մեն իշխանորեն օգտվում էին այն բոլոր ռեսուրսներից, որը որ պետությունը ուներ։ Այս կեղծիքը պետք է հաղթահարենք մեր մեջ։ Մենք մեր հայրենիքի հանդեպ սերը պետք է իրական դարձնենք, այսինքն ոչ թե վերացական օդի մեջ խոսալով պետք է խոսենք մենք սիրենք մեր հայրենիքը, այլ ամենօրյա գործողությամբ։ Ինչի համար դրե իմ զոհողությունը լինելու։ Չունենք այդ ձևակերպումը, ուզում ենք ծովիցով Հայաստան, ուզում ենք այս Հայաստան, այս սահմաններով, այլ սահմաններով, գուցե դա է պատճառը, որ հստակություն չկա մեր գործողություններում եւ պետության գործողություններում։ Մենք չունենք նաեւ որպես հասարակություն այդ փորձառությունը լինել բավականաչափ կոնկրետ, հա, կոնկրետ հայրենասեր, կոնկրետ պետականասեր։ Մենք չգիտեինք ինչի համար ենք պետությունը վերականգնում անկախությունը, մենք գիտեինք, որ դա վերականգնում ենք այդ միֆոլոգիական տեսանկյունից, որտեղ բոլորի միֆիկ երազանքը եղել անկախ պետությունն ենալը։ Այս նոր սերին դա քո նման աբստրակտ չի, ինքը շատ կոնկրետ է, ու այդ կոնկրետությունը շատ լավ է։